Բարև ձեզ, եթերում կրկին է MJ News-ն է, լոս անջելսի տաղավարի ձեզ ենք ներկայաստում մոլորակի ամենաթեժ նորությունները, այսօր մեր եթերում։ Թրամփը ելույթ է ունեցել կոնգրեսում, բանակը զորավարժություններ է անում լոս անջելսի փողոցներում, Վրաստանը արտահանձնել է բարձու մարդասպաններին, Էմանուել Մակրոնը կատարելու է իր խոստումը, Օսիպյանը դեմ է, որ Սասնա ծառերը համաներվեն։ Իսկ այժմ առավել հանգամանալից։ Նախագահ Դոնալդ Թրամփն հայտարարել է, որ ուզում է 10 տարվա ընթացքում հաղթել մարդու իմունային անբավարարության վարակի համաճարակը երկրում։ Վերջին տարիներին մենք զգալի առաջընթացի ենք հասել միավ ջիհադի դեմ պայքարում։ Ժամանակին հեռավոր երազանքը գիտական առաջընթացի շնորհիվ հասանելի է դարձել։ Բյուջեի իմ նախագծում ես կխնդրեմ դեմոկրատներին եւ հանրապետականներին համապատասխան պարտավորություններ վերցնել Միացյալ Նահանգներում 10 տարում Միավի համաճարակը հաղթելու համար, ասել է Թրամփը կոնգրեսի ամենամյա ուղերձում։ Նա նաև կոնգրեսին կոչ է արել ընդունել օրենք, որը կարգելի ու շրջանի հղիության ընդհատելը։ Յուրաքանչյուր մարդու արժանապատվությունը պահպանելու համար կոնգրեսին խնդրում եմ ընդունել օրենք, որը կարգելի հղիության ընդհատումը ու շրջանում, ասել է նախագահը։ Ամերիկացիների ավելի քան կեսը հայտարարել է, որ ձայն չէր տա ներկայիս նախագահ Դոնալդ Թրամփին 2020 թվականի ընտրություններում։ Հարցման արդյունքները հրապարակել է Politico-ն։ Անցկացված հետազոտության համաձայն հարցվողների 52%-ն ասել է, որ ձայն կտար մեկ այլ թեկնածուի։ Միայն 26%-ը չի կասկածում, որ ձայն կտար Թրամփին, եւս 10%-ը գուցե կքվիարկեր նրա օգտին։ Ամերիկացիների 6%-ն էլ կարծում է, որ ձայն կտար ընդդեմ երկրի գործող նախագահի։ Ճշտվում է, որ 56%-ը ավանություն չի տալիս Թրամփի գործողություններին, 44%-ը վճռականորեն դեմ է նրան, 41%-ն աջակցում է Թրամփին, 23%-ը հաստատ հավանություն է տալիս նրա գործողություններին։ Միացյալ Նահանգները չի համաձայնեցրել Աֆղանստանից զորքերը դուրս բերելու ժամկետը եւ ժամանակացույցը, հայտարարել է Պետդեպարտամենտի պաշտոնական ներկայացուցիչը, հավելելով, որ իրենք կվերանայեն իրենց ռազմական ներկայության հնարավոր փոփոխությունները, եթե հանգամանքները թույլ տան, հայտնում է Reuters-ը։ Մենք չենք պայմանավորվել զորքերի կրճատման հնարավոր ժամկետների մասին եւ չենք պատրաստվում ներկայացնել դիվանագիտական բանակցությունների մանրամասները, ասվում է ներկայացուցիչի հայտարարում։ Թրամփը ելույթ է ունեցել կոնգրեսում։ Կոնգրեսում Միացյալ Նահանգների նախագահի ամենամյա ուղերձը հնչեց մեկ շաբաթյա ուշացումով։ Դրա պատճառը դաշնային հաստատությունների 35 օր շարունակված հարկադիր պարապուրտն էր, այսպես կոչված շատդաունը, որը ցակել էր Սպիտակտան և ամերիկացի օրենսդիրների միջև Մեքսիկայի հետ սահմանին պաշտպանական պատ կառուցելու Թրամփի գաղափարի շուրջ առկա տարաձայնությունների հետևանքով։ Չնայած այդ պարապուրտի ծանր հետևանքներին, Դոնալդ Թրամփը անցած գիշեր կրկին հայտարարել է, որ Մեքսիկայի հետ սահմանի երկայնքով պատի կառուցման գաղափարից չի հրաժարվում։ Մեր հարավային սահմանին տիրող անօրեն վիճակը սպառնալիք է հանդիսանում ամերիկացիների անվտանգության և ֆինանսական բարեկեցության համար։ Մեր քաղաքացիների կյանքն ու աշխատանքի հնարավորությունը պաշտպանող ներգաղթի համակարգի ստեղծում։ Ահա մեր բարոյական պարտքը, հայտարարել է Թրամփը և նշել, թե կոնգրեսին 10 օր է մնացել բյուջեի մասին օրինագիծը ընդունելու համար։ Ըստ Թրամփի, դեմոկրատները և հանրապետականները պետք է միավորվեն Ամերիկայի սահմանների պաշտպանության համար։ Նախագահը նաև նշել է, թե ամերիկյան տնտեսության վիճակը այսօր աննախադեպ բարվոք է։ Գործազրկության մակարդակը հասել է նվազագույն ցուցանիշի վերջին 50 տարում 65 տարի տևած ընդմիջումից հետո Ամերիկան ավելի շատ էներգակիր է արտահանում, քան ներմուծում։ Միացյալ Նահանգներում տնտեսական հրաշք է տեղի ունենում։ Այդ հրաշքը կարող է դադարել միայն անմիտ պատերազմների, քաղաքական խաղերի և կուսակցական շահերով առաջնորդվող հետաքննությունների պատճառով, նշել է Թրամփը, ասելով, որ ամերիկյան տնտեսության հետագա զարգացման հիմնական գրավականներից մեկը կարող է դառնալ արտերկրում իրականացվող ռազմական գործողությունների զգալի սահմանափակումը։ Սրա հետ մեկտեղ նախագահը կոշտ քննադատության ենթարկեց Իրանի իշխանություններին, միջին և փոքր հեռահարության
հրթիռների ոչնչացման շուրջ պայմանագրի չեղարկման ողջ մեղքը Թրամփը վերագրեց Ռուսաստանին, նշելով, որ Մոսկվան տարիներ շարունակ խախտում էր դեռ 80-ականներին կնքված պայմանագրի դրույթները։ Ուղերձի մի զգալի մասը Դոնալդ Թրամփը նվիրեց Չինաստանի հետ հարաբերություններին, լավատեսություն հայտնեց Հյուսիսային Կորեայի հետ հարաբերությունների կարգավորման առնչությամբ։ Ամերիկյան ռազմաօդային ուժերը անցկացրել են Minuteman III միջմարտցամաքային բալիստիկ հրթրի հերթական փորձարկումը։ Առանց մարտագլխիկի ուսումնական հրթիռի արձակում իրականացվել է 3-7 արևմտյան ափի ժամանակով 23:01-ին Կալիֆոռնիայում Վանդերբերգ բազայից։ Հուլիսին Minuteman III փորձարկումը անհաջող էր անցել։ Այդ ժամանակ ռազմաօդային ուժերի ներկայացուցիչներն հայտարարել էին, որ հրթիռի թռիչքի ժամանակ խնդիրներ են հայտնաբերվել, որոնց պատճառով նրան է ուղղվել ինքնաոչնչացման ազդանշան։ Զինվորականների տվյալներով ուսումնական հրթիռը հանձնարարված թիրախին էր մոտեցել խաղաղ օվկիանոսում Մարշալյան կղզիներում, երբ ստիպված էին այն ոչնչացնել։ Ռազմաօդային ուժերը ոչ մի այլ մանրամասն չէին ներկայացրել։ Los Angeles County գլխավոր տեսուչը պղպեղային բալոնների անթույլատրելի կիրառման դեպքերը արձանագրել անչափահասների կենտրոններում։ Հրապարակված հաշվետվության մեջ նշվում է, թե դեռահասների համար քրեակատարողական հիմնարկներում այդ հատուկ միջոցների կիրառման դեպքերը շեշտակի աճ են գրանցել։ Տեսուչ Մարկ Ռիդլի Թամաս արձանագրել է, որ իրավապահները որոշ դեպքերում չափազանց խիստ են պատժել դեռահասներին։ 2017 թվականին Այրոզոլի օգտագործման 747 դեպք է արձանագրվել, ինչը 154%-ով ավելի է, քան 2015 թվականին։ Անցած տարվա ընթացքում այդպիսի դեպքերը նվազել են 11%-ով և կազմել 664 դեպք, ինչը սակայն ևս բարձր ցուցանիշ է համարվում։ Քրեակատարողական հիմնարկներին հրահանգվել է հնարավորինս քիչ օգտագործել այրոզոլ անչափահասներին զսպելու համար։ Ըստ հայցվորների, ընկերությունը չի մշակել Santa Susana Field Laboratory կանաչապատ տարածները, որոնք էլ մահաբեր հրդեհի պատճառ են դարձել։ Բուզի հրդեհը 3 կյանք էր խլել, 100 000 էկր տարածք և 1500 տուն ոչնչացրել։ Southern California Edison-ից հայտնել են, թե հրդեհի պատճառ դարձած ենթակայանն էլ պատկանել է ինքնաթիռ արտադրող ընկերությանը։ Boeing-ը հաղորդել է, թե լիովին համագործակցում է քննության հետ և պատրաստ է ներկայացնել բոլոր անհրաժեշտ ապացույցները։ Uber-ի վարորդին ծմա ազատազրկման են դատապարտել։ Տաքսու նախկին վարորդ Jason Dalton-ին դատարանը ծմա ազատազրկման է դատապարտել առանց ազատ արձակվելու իրավունքի։ Դատաքննության տվյալներով հունվարին Dalton-ը մեղավոր է ճանաչվել 7 մարդու սպանության մեջ։ Դատավարության ընթացքում նա խոստովանել է մեղքը։ 48-ամյա Dalton-ը անցած ամիս խոստովանել էր իր մեղքը։ Հիշեցնենք, որ 2016-ի փետրվարին Uber-ի վարորդը իր ավտոմեքենայի ղեկին գտնվելով Michigan նահանգի հարավում Kalamazoo շրջանում հրաձգություն է սկսել։ 6 անձ տեղում էր զոհվել ևս 1-ին հիվանդանոցում։ Սկզբից չարագործը գնդակահարել էր Tiana Crothers-ին ավտոկայանատեղում իր երեխաների աչքի առաջ։ Ընդամենը 5 ժամվա ընթացքում նա անկանոն կրակել էր տարբեր պատահական անձանց վրա։ Առաջին դեպքի 4 ժամ անց նա կրակել էր 53-ամյա Ռիչարդ Սմիթին և 17-ամյա Թայլեր Սմիթին։ Կար ժամանակ անցել մարդասպանը գնդակահարել էր Cracker Barrel ռեստորանի կայանատեղում կանգնած 68-ամյա Barbara Hatternin, 62-ամյա Mary Luna-ին, 60-ամյա Mary Jo-ին, 74-ամյա Dorothy Brown-ին, վիրավորել 14-ամյա մի դեռահասի։ Քննության ընթացքում պարզվել էր, որ Uber և Lyft ընկերությունները օրենքի խախտմամբ հազարավոր մարդկանց են գործի ընդունել, որոնց պետք է պարզապես մերժեին։ Ընկերության փոխանցմամբ Dalton-ը օրենքի հետ խնդիրներ չի ունեցել և իրեն շատ նորմալ է պահել։ Նա այդպես էլ չի կարողացել բացատրել իր արարքի դրդապատճառները։ Միշիգնում մահապատիժը արգելված է, ուստի նրան դատապարտել են ծմա ազատազրկման։ Ամերիկյան բանակի ստորաբաժանումները Լոս Անջելեսում և Լոնգ Բիչում երկու շաբթից մինչև շաբաթ զորավարժություններ են անում զինվորներին մարզելով քաղաքային պայմաններում մարդ վարելու հմտություններին։ Զորավարժությունները անցկացվում են հիմնականում գիշերային ժամերին և Լոս Անջելեսի որոշ թաղամասերի բնակիչներ
զինվորների և զրահատեխնիկայի շարժի ձայներ են լսել։ Բանակային ղեկավարությունն հայտարարել է, թե բնակիչներին տեղեկացրել է զորավարժությունների մասին։ Ականատեսներից մեկը հայտնել է, թե մի քանի ուղղաթիռների ձայներ է լսել։ Լոս Անջելեսի ոստիկանությունից էլ նշել են, թե լիովին աջակցում են զորավարժությունների անցկացմանը, որոնք անվտանգ են քաղաքի բնակիչների համար։ Գլենդելի ոստիկանությունը հետաքննություն է իրականացնում մահվան դեպքի կապակցությամբ, երբ թիվ 134 մայրուղու վրա դիակ են հայտնաբերել։ Գլենդելի ոստիկանության ներկայացուցիչ Թանի Լայթվուդի փոխանցմամբ գիշերը ժամը 3:30-ի սահմաններում ազանգ է ստացվել 56 Northwoods Lane հասեում գտնվող շենքից։ Ժամանած ոստիկանները սենյակում մոտ 50 տարեկան տղամարդու դիակ են հայտնաբերել։ Մոտ 40 րոպե անց ահազանգ է ստացվել, որ 50 տարեկան մեկ այլ տղամարդ էլ ցած է նետվել 134 մայրուղու կամրջից։ Իրավապահները կասկածներ ունեն, որ առաջին տղամարդուն գնդակահարողը ինքնասպան է եղել։ Երկու մահացածների ինքնությունը չի հաղորդվում, ընդանում է քննություն։ Իրավապահները ավելի ուշ հայտարարել են, որ սպանված ու ինքնասպան եղած անձինք երկվորյակ եղբայրներ են։ Լիմ Նիսոնը քննադատությունների թիրախ է դարձել։ Հոլիվուդյան դերասան Լիմ Նիսոնի հետ հրապարակված հարցազրույցը, որում նա խոսել է թողարկվող Ձյուն մաքրողը ֆիլմի մասին, սկանդալային է դարձել։ Պատճառը օգտատերերի կարծիքով դերասանի ռասիստական բնույթի հայտարարություններն են։ Խոսքը 40-ամյա վաղեմության դեպքերի մասին է։ Նիսոնը խոստովանել է, որ հասկանում էր իր հերոսին, որը կորցնելով որդուն, սկսում է թմրամաֆիայից վրեժ խնդիր լինել, չէ՞ որ մի քանի տարի առաջ անհայտ անձանց կողմից հարձակման է ենթարկվել դերասանի մտերիմներից մեկը։ Նիսոնը պատմել է, որ աֆրոամերիկացի մեկը բռնաբարել էր իր մտերիմ ազգականուհուն, ինչը նա շատ ծանր է տարել։ «Ինչ գույն ուներ նրա մաշկը», նա ասաց «սև»։ Շուրջ մեկ շաբաթ ես շրջում էի փողոցում և սպասում, որ այդ սևամորտ տականքները դուրս գան և հարցակվեն ինձ վրա, որպիսի սպանեին նրանց», ասել է աստղը։ Դերասանը նշել է, թե այդ կերպ փորձել է վերջ տնել իր անզորությունը և զայրույթը, սակայն հակառակ արդյունքն է ստացվել։ Օգտատերերի կարծիքով այս հարցազրույցից հետո Նիսոնը կհեղինակազրկվի։ Այժմ գովազդ մեր եթերում։ Եվրոպայում 70-ից ավելի անհատական ցուցահանդեսներով ներկայացած հայտնի գեղանկարիչ Նիկոլ Աղաբաբյանը արդեն բացել է իր դպրոցը։ Եթե դուք երազել եք նկարելու մասին, սակայն հնարավորություն չի եղել, եթե ձեր երեխաները ուզում են զարգացնել իրենց նկարչական ունակությունները, ապա անպայման այցելեք Նիկոլ Աղաբաբյանի արվեստանոց։ Նկարչական դասընթացներին գրանցվելու համար զանգահարեք 818-334-0617 818-296-8054։ Եթե ցանկանում եք շատ կարճ ժամանակահատվածում վերականգնել ձեր կրեդիտը, բարձրացնել FICO score-ը, դիմեք արդեն տարիների փորձառու Trimax ընկերությանը, որը կօգնի ձեզ վերացնելու բոլոր բացասական երևույթները ձեր վարկային պատմությունից, այդ թվում bankruptcy, judgment, tax lien, student loan, medical collection and more։ Կրեդիտից բացի կատարվում են նաև նոթարի և ապոստոլի ծառայություններ ու թարգմանություններ։ Ճանաչված բժիշկ PhD Henry Kang-ի ասեղնաբուժության կենտրոնը ձեր ցավերի և հիվանդության իսկական սպեղանի կդառնա։ Կոսմետիկ ասեղնաբուժություն և քաշի վերահսկում, մկանային և ընդհանուր ցավեր, սթրեսներ և վախեր, քնի խանգարումներ, իշիաս, գլխացավ, պարանոցի ցավեր, պրոստատիտ։ Ձեր հիվանդությունը կմնա անցյալում, եթե դիմեք մեր օգնությանը։ Մի հապաղեք, զանգեք հենց հիմա, հերթագրվեք և ազատվեք ձեզ տանջող ցավերից 818-385-09-16 հեռախոսահամարով։ Աչքերի ստուգման և ակնոց պատվիրելու համար այցելեք Glendale-ում գտնվող Modern Optometry կենտրոն։ Մեզ մոտ դուք կարող եք պատվիրել Gucci, Christian Dior, Versace ֆիրմաների արևային և օպտիկական նորաձև ակնոցներ, գունավոր կոնտակտային լենզեր, իսկ արևային ակնոցներն առաջարկում ենք զերծված գներով։
Այս ամսվա ընթացքում աչքերի ստուգման արժեքը $50 է։ Modern Optometry կենտրոնը համալրվել է վերջին սերնդի կատարելագործված աչքերի հատակի մանրակրկիտ ստուգման սարքավորմամբ, որը միակն է Glendale-ում։ Այս սարքավորմամբ ձեր աչքերը ստուգելու դեպքում ակնոցը ձեր կբերեք սկսած $40-ից։ Մենք ընդունում ենք Medicare և տարբեր տեսակի ապահովագրություններ։ Տրամադրում ենք հատուկ ձեղչեր senior citizen-ների համար։ Հայաստանյան դատական համակարգը դեռ սերժառոբական ճիրաններում է։ Վերաքննիչ քրեական դատարանը հրապարակեց մարտի 1-ի գործով քնչական խմբի նախկին ղեկավար Վահագն Հարությունյանի խափանման միջոցի գործով որոշումը։ Դատարանը մասնակի բավարարել է պաշտպանական կողմի բողոքը, բեկանել կալանավորման որոշումը և գործն ուղարկել առաջին Ատյանի դատարան նոր քննության։ Նշենք, որ 2018 թվականի դեկտեմբերի 30-ին Երևանի ընդհանուր իրավասության դատարանի դատավոր Արտուշ Գաբրիելյանը առանց պաշտպանական կողմի մասնակցության Վահագն Հարությունյանի նկատմամբ երկրորդ անգամ կալանքի որոշում է կայացրել։ Հիշեցնենք, որ մարտի 1-ի գործով ապացույցներ կեղծելը կազմակերպելու համար մեղադրվող Վահագն Հարությունյանին առաջադրված մեղադրանքը լրացվել է 2018 թվականի դեկտեմբերին։ Հարությունյանը գտնվում է Մոսկվայում և հրաժարվում է վերադառնալ Հայաստան։ Փետրվարի 5-ին Վրաստանից Հայաստան արտահանձնվեցին Ալբերտ Բելբուլյանը և Արմեն Կարադավիդովը։ Նրանք 2017 թվականի սեպտեմբերի 15-ից հետախուզվում էին։ Կասկածյալները Թուֆենկյան հյուրանոցի մոտ կրակել էին Ալավերդիում հայտնի քրեական հեղինակություն 39-ամյա Վահագն Աբգարյանի մեքենայի ուղությամբ։ Աբգարյանը վիրավորվել էր, իսկ նրա վարորդը 43-ամյա Գագիկ Մոսինյանը սպանվել էր։ Կրակոցներից հետո կասկածյալները փախել էին։ Իրավապահները հաջորդ օրը գտել էին տաքսու վարորդին 60-ամյա Ռաֆիկ Մկրճյանին, իսկ Ալբերտ Բելբուլյանին և Արմեն Կարադավիդովին հայտնաբերել են Վրաստանում և մոտ 1.5 տարի անց հանձնել Հայաստանին։ Թուրքիայում Վճռաբեկ դատարանը հայկական Սանասարյան հանի սեփականության իրավունքը պետությանը վերադարձնելու որոշում է կայացրել։ Այսպիսով շենքը այսուհետև պատկանելու է Թուրքիայի հիմնադրամների գլխավոր վարչությանը։ Այս վճիրը 2017 թվականի նույն դատարանի կողմից կայացված որոշման տրամագծորեն հակառակ վճիրն է։ Պոլսի հայոց պատրիարքության նախաձեռնած դատական գործընթացի շրջանակներում 2017 թվականին վերոնշյալ դատարանի կայացրած որոշմամբ պետության կողմից ժամանակին խլված շենքի սեփականության իրավունքը վերադարձվել էր պատրիարքարանին, սակայն հիմնադրամների գլխավոր վարչության պահանջով օրերս գումարված նոր նիստի արդյունքում դատարանը իր իսկ նախորդ որոշումը բեկանել է շենքի սեփականության իրավունքը կրկին վերադարձնելով վարչությանը։ Հայկական կողմի շահերը պաշտպանող փաստաբան Ալի Էյբեյոլուն հայտարարել է, որ վճիրը բողոքարկելու համար դիմելու է Թուրքիայի սահմանադրական դատարան։ Օսիպյանը դեմ է սասնած ռերի համաներմանը։ Ոստիկանապետ Վալերի Օսիպյանը այսօր դատարանում հայտարարեց, առարկում է, որպիսի Սասնա ծրերի գործով մեղադրյալների նկատմամբ համաներում կիրառվի։ Օսիպյանը շեշտեց, եթե ընկերներ կորցրած չլիներ, գուցե եւ այս հարցում այլ դիրքորոշում ունենար։ Հիշեցնենք, 2018-ին համաներման մասին օրենք ընդունվեց, որտեղ սահմանված է առանձին դրույթ Սասնա ծրեր զինյալ խմբի գործի համար։ Մասնավորապես օրենքում վերապահում է արված, եթե պատանդարված եւ ֆիզիկական վնաս կրած անձինք առարկում են համաներում կիրառելու դեմ, ապա համաներումը ամբաստանյալների վրա չի տարածվում եւ գործի քննությունը շարունակվում է ընդհանուր կարգով։ Օսիպյանով դատարանում այսօր հանդես էր գալիս իբրև դուժող 2016-ին ՊՊՑ գնդի գրավման օրերին պատանդարվել էր զինյալ խմբի կողմից։ Նա այն ժամանակ զբաղեցնում էր Երևանի փոխոստիկանապետի պաշտոնը։ Եթե չլինեին կորցրած իմ գործընկերները եւ ընկերները, միգուցե իմ դիրքորոշումը այլ լիներ, բայց ես կորցրել եմ ընկերներ, կարծում եմ յուրաքանչյուրը պիտի կրի օրենքով նախատեսված իր պատիժը։ Առարկում եմ, այո, հայտարարեց Օսիպյանը։ Ցուցմունք տալուց հետո Վալերի Օսիպյանը արագ հեռացավ դատարանից, հրաժարվեց պատասխանել լրագրողների հարցերին, ընդամենը արձագանքեց. «Անցագործություն կատարածները պետք է պատասխանատվություն կրեն»։ Նրա հեռանալու պահին դալիճում նստածների նյարդերը տեղի տվեցին։ Գևորգ Սաֆարյանը եւ
այլ անձինք հայհոյանքներ հնչեցրեցին Օսիպյանի հասցեին, իսկ իրավիճակը տևական ժամանակ թեժեր։ Դատավորը որոշեց, որ հաջորդ նիստը դռնփակ է լինելու։ Ռոբիկոն խմբավորումից հույն անարխիստները գրավել են հունաթուրքական առևտրական պալատի շենքը։ Այդ մասին հայտարարություն է զետեղված անարխիստական կազմակերպության պորտալում։ Ակցիան անցկացվել է ի նշան քրդերի հետ համերաշխության, որոնք պահանջում են դադարեցնել իրենց առաջնորդ Աբդուլա Օջալանի մեկուսացումը։ Հայտարարության մեջ ասված է, որ ակցիային մասնակցում են նաև քրդեր։ Համերաշխություն քրդերի հետ, որոնք հացադուլ են անցկացնում Օջալանի մեկուսացումը դադարեցնելու պահանջով, նշվում է հայտարարության մեջ։ Քրդերի առաջնորդը 1999 թվականի ծմա բանտարկություն է կրում թուրքական բանտում։ Բրիտանացի լրագրող Ջան Քենթլին, որը ավելի քան 6 տարի առաջ Սիրիայում պատանդ էր ընկել իսլամական պետության գրոհայիներին, ըստ որոշ նշանների դեռ ողջ է, հայտարարել է Մեծ Բրիտանիայի ներքին գործերի փոխնախարարը, անվտանգության հարցերի պատասխանատու Բեն Ուոլեսը։ Ֆոտոլրագրող Ջան Քենթլին Համշիր կոմսությունից իսլամիստերին գերի ընկել 2012 թվականին, նրան հաջողվել է փախչել, բայց մի քանի ամիս անց կրկին բռնվել է։ 2016 թվականի մարտին իսլամական պետությունը համացանցում տեսագրություն էր տեղադրել բրիտանացի լրագրողի մասնակցությամբ։ Բրիտանացի պաշտոնյայի հայտարարությունն այն մասին է, թե Քենթլին հնարավոր է դեռ ողջ է, անակնկալ է եղել լրագրողի հարազատների համար, քանի որ Քենթլինի ճակատագրի վերաբերյալ բրիտանական իշխանություններին նախորդ հայտարարություններից կարելի էր հետևություն անել, որ նա զոհվել է։ Բեն Ուոլեսը չի պարզաբանել, թե ինչի հիման վրա են արված իր ենթադրությունները։ Վենեսուելայի ռազմաութային ուժերի 5 զինծառայող տուժել է երկրի արևմուտքում գտնվող Կոխեդես նահանգում ուղղաթիռի կործանման հետևանքով, թե որն է եղել ուղղաթիռի կործանման պատճառը հայտնի չէ։ Ուղղաթիռում գտնվող զինվորականների մոտ ախտորոշել են գանգուղեղային վնասվածներ, սակայն նրանց կյանքին վտանգ չի սպառնում։ Վենեսուելայի զինված ուժերի ներկայացուցիչները դեռևս չեն մեկնաբանում կատարվածը։ Էմանուել Մակրոնն հայտարարել է, որ ապրիլի 24-ը կհայտարարվի հայոց ցեղասպանության հիշատակի ազգային օր։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը հայ համայնքի առջև հայտարարել է, որ ապրիլի 24-ը կհայտարարվի հայոց ցեղասպանության հիշատակի ազգային օր։ Ֆրանսիայի հայկական կազմակերպությունների կոորդինացիոն խորհրդի տարեկան ընտրիքին ելույթ ունենալով Ֆրանսիայի ղեկավարը այդպիսով իր նախընտրական խոստումն է կատարել՝ ֆրանսիական օրացույցում ներառել այդ իրադարձության հիշատակի օր, մի ժեստ, որին Ֆրանսիայի հայերը սպասում էին անհամբերությամբ։ Ֆրանսիան նախև առաջ եւ ամենից առաջ այն երկիրն է, որ գիտի, թե ինչպես պետք է առերեսվել պատմությանը, որն առաջինը դատապարտեց հայ ժողովրդի սպանդը, որը դեռ 1915 թվականին այն ցեղասպանություն անվանեց, իսկ 2001 թվականին երկար պայքարից հետո օրենքով ճանաչեց եւ ապրիլի 24-ը առաջիկա շաբաթների ընթացքում կհրճակի հայոց ցեղասպանության հիշատակման ազգային օր, ասել է նախագահ Մակրոնը։ Անցյալ տարի CCAF-ի տարեկան ընտրիքի ժամանակ Էմանուել Մակրոնը վստահեցրել էր, որ կկատարի իր խոստումը։ Նա կոչ է արել վաղվա քաղաքացիներին լիովին տեղեկանալ անցյալի ճշմարտությունների մասին և հանդես գալ ընդդեմ ժխտողականության ցանկացած դրսևորման։ Ֆրանսիայի նախագահը հստակեցրել է, որ նախապես տեղեկացրել է Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանին իր որոշման մասին։ Ֆրանսիան երկխոսության մեջ է Թուրքիայի նախագահի հետ։ Մենք ունենք տարաձայնություններ իսլամիստների դեմ պայքարի, Թուրքիայում հիմնարար ազատությունների, մարդու իրավունքների, ցեղասպանության և անցյալի վերաբերյալ։ Մենք ունենք համընկման կետեր, որը արդարացնում են երկխոսությունը, իբրև Սիրիայում քաղաքական անցումային փուլի անհրաժեշտություն։ Այս առումով Թուրքիայի հետ երկխոսությունը անհրաժեշտ է։ Ես հրաժարվում եմ երկխոսության թելը կտրել, մանրամասնել է նա։ Նախագահ Մակրոնը հարգանքի տուրք է մատուցել նաև ֆրանսահայ երգիչ Շարլ Ազնավուրին և կոմպոզիտոր Միշել Լեգրանին։ Նախագահի պաշտոնը ստանձնելուց հետո առաջին 3 ամիսներին Թրամփի 4 ուղևորությունները իր Մար-ա-լագո կալվածք ամերիկացի հարկատուների համար
14 միլիոն դոլար են արժեցել։ Այս տվյալները ներկայացվել են Հաշվիչ պալատը, որը երկրի վարչակազմի ծախսերի մասին զեկույց է հրապարակել։ Ըստ տվյալների, այդ գումարի զգալի մասը 16 միլիոն դոլարը ծախսվել է նախագահի անվտանգության ապահովման համար։ Եվս 3 միլիոն դոլար ծախսվել է բնակության վճարի և ուղևորությունների ընթացքում Թրամփին ուղեկցող վարչակազմի անձնակազմի այլ ծախսերի վրա։ Սպիտակ տունը դեռ ոչ մի կերպ չի մեկնաբանել թվերը, սակայն ավելի վաղ վարչակազմի ներկայացուցիչները բազմիցս նշել էին, որ Թրամփը հանգստի ժամանակ էլ շարունակում է աշխատել։ Հյուսիսային Մակեդոնիան ՆԱՏՕ-ի անդամ դարձավ։ Հյուսիսատլանտյան դաշինքի կենտրոնակայանում այսօր Մակեդոնիան ռազմական կառույցին անդամակցելու մասին պատմական հուշագիր ստորագրեց, այդպիսով դառնալով կազմակերպության 30-րդ անդամը։ ՆԱՏՕ-ի դռները բաց են մնում ժողովրդավարության և դաշինքի գաղափարախոսությունը կիսողների համար, հայտարարել է դաշինքի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգը։ Մակեդոնիայի արտգործնախարար Նիկոլա Դիմիտրովը հայտարարել է, որ իր երկիրը երկար ճանապարհ է անցել դաշինքին անդամակցելու համար, հատուկ շնորհակալություն հայտնելով Հունաստանի ղեկավարությանը առաջին անգամ հարցը չարգելափակելու համար։ Մինչ ՆԱՏՕ-ի շարքերը համալրելու մասին այդ փաստաթուղթը կվավերացվեն դաշինքի անդամ 29 երկրները, Մակեդոնիան կարող է մասնակցել կառույցի միջոցառումների որպես հրավիրյալ կողմ։ Արևմտյան ռազմական այդ դաշինքին Մակեդոնիայի անդամակցությունը տարիներ շարունակ խոչընդոտել է Հունաստանը։ Երկու հարևան երկրները սկզբունքային տարաձայնություններ ունեին Մակեդոնիա անվանման շուրջ։ Հարավսլավիայի փլուզմանը հաջորդած Մակեդոնիայի անկախացումից հետո Աթենքը պնդում է, որ Մակեդոնիա անվանումը տարածքային պահանջներ է ենթադրում Հունաստանի հյուսիսի համանուն շրջանի նկատմամբ, պահանջելով հրաժարվել այդ անվանումից։ Մակեդոնիայի հանրապետությունը վերանվանվեց Հյուսիսային Մակեդոնիայի, ինչն էլ կանաչ լույս դարձավ նախկին Բալկանյան երկրի համար դեպի Եվրամիություն և ՆԱՏՕ ճանապարհին։ Մեր եթերաժամը սպառվեց, մենք ձեզ հետ կլինենք վաղը մեր սովորական ժամին։